Կապան ճակատային ավտոճանապարհի ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող հատվածում նոյեմբերի 15-ից սահմանային և մաքսային հսկողություն իրականացնելու նպատակով անցակետ է տեղակայվել, որի պատճառով արդեն 2 օր է չի գործում Կապան ճակատային ճանապարհը։ Ավելի վաղ փակվել էր նաև Գորիս Կապան հիմնական ճանապարհը։ Ռազմական փորձագետ Մհեր Հակոբյանի խոսքով, եթե մենք չնահանջեինք Զանգելանի ու Կուբատլուի մերձակայքում զբաղեցրած դիրքերից, այսպիսի վիճակ չէր լինի։ GPS-ով սահմանազատման հետևանքով զրկվեցինք ճանապարհների այդ հատվածի վերահսկողությունից։ 2020-ի նոյեմբերի 10-ի համաձայնագրից հետո պարզ էր, որ այսպիսի իրավիճակ կլինի։ Սա մեզ ներկայացրեց որպես թե հիմա ադրբեջանցի կթողնեն, որ մենք ազատ երթևեկ ենք, բայց բոլորի համար էր պարզ էր, որ դա ժամանակավոր է, և տենց էլ եղավ, սկզում իրանական մեքենաների հետ խնդիր եղավ, հետո խնդիր եղավ ՀՀ քաղաքացիները հավաքվում են շարասյուններով և ռուսաղապահներին, անցկացնում, հետո դա էլ վերացավ։ Ցավոք սպասելի է, և ցավոք կարելի է նույնիսկ ոսկեպարում էլ նման իրավիճակ սպասել։ Ճշտամին ամենքերպ իրականացնում է մեզ շրջափակելու քաղաքականություն, և սա դրա արտահայտություններից մեկն է։ Ներկայումս այլ ընտրանքային ուղիներ են առաջարկվում, որոնք ըստ փորձագետի անկախ որակից գործնականորեն արդյունավետ չեն։ Այլ ընտրանքները խնդրահարույց են ռազմական տեխնիկայի տեղափոխման հարցում, խնդիրներ կառաջանան։ Դա անկասկած վատ է, դա Հայաստանի հարավից շրջափակումը ըստ էության մեծացնելու միջոց է, դա Իրանի վրա ճնշելու քաղաքական միջոց է, և այլ, և այլ, և այլ, աստված չանի, բայց երևի թե պատերազմը հերթական անխուսափելի է լինելու, և երբ որ կլինի նոր պատերազմ, և եթե մեր Հայաստանը պետության ղեկավարությունը անհրաժեշտ ռազմաքաղաքական կամք դրսևորի, մենք չպետք է սահմանափակվենք երկրորդ ճանապարհը, պետք է բոլոր միջոցները ձեռնարկենք, որպեսզի այդ Գորիս Կապան, այդ հիմնական ճանապարհը, այդ 21 կիլոմետրանոց հատվածը վերցնենք, ճակատենի հատվածը վերցնենք, և այդ մեր երկրորդ ճանապարհը գործի։ Ստեղծված վիճակին անդրադարձավ նաև մարդու իրավունքների պաշտպանը, արձանագրելով, որ Գորիս Կապան և Կապան ճակատեն ավտոճանապարհների շրջափակումը խախտում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և մարդու իրավունքների միջազգային պահանջները։ Անվտանգության խորհրդի նոյեմբերի 1-ի հայտարարության մեջ ասված է, որ Գորիս Կապան և Կապան ճակատեն ավտոճանապարհների ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող հատվածները Հայաստանի Հանրապետության տարածքում չեն գտնվում, ուստի կառուցվում են այլ ընտրանքային ճանապարհներ, որով թույլատրելի է համարվում ադրբեջանական վերահսկողությունը նշված ճանապարհահատվածների նկատմամբ։ Դրանով ամբողջությամբ անտեսված են Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ երաշխավորված և միջազգայինորեն ճանաչված կենսական իրավունքները, խախտված են մարդու իրավունքների պահանջները։ Անվտանգության խորհրդի հայտարարությունը միջազգային պահանջների թվում անտեսել է ԵՀԿ 2017 թվականի դեկտեմբերի 19-ի պաշտոնական ուղեցույցը պետական սահմանների դելիմիտացիայի և դեմարկացիայի վերաբերյալ, ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի 2021 թվականի ուղեցույցը միջազգային սահմաններին մարդու իրավունքների վերաբերյալ։ Այս ակտերն ամրագրում են մարդու իրավունքները որպես սահմանային ցանկացած գործընթացի պարտադիր բաղադրատար։ Ռուսական կողմի համար էլ է խնդիրներ առաջացնում ճանապարհների շրջափակումը։ Մենք հասկացել ենք, որ ռուսական կողմն էլ ինչ որտեղ, ինչ որ ձևով, ինչ որ չափով կուզենա այդ ճանապարհները վերականգնել։ Բայց դե գիտեք, եթե դուք ես չպաշտպանեցին, ոչ մեկ չի պաշտպանի ցավոք։ Ռազմական լարվածությունը պահպանվում է հայ-ադրբեջանական սահմանին, հակառակորդը տարբեր հատվածներում դիրքային առաջխաղացման փորձեր է կատարում, անկանոն կրակոցներ արձակում։ Մհեր Հակոբյանը համոզված է, որ մեր սահմաններում այս պահին ռազմաքաղաքական համակցված ճնշում է, թշնամու հետ ունենք քաղաքակրթական բախում, որի շարունակությամբ դեռ զոհեր կտանք։ Սա քաղաքակրթական բախում է, երբ որ քրիստոնյա եվրոպական քաղաքակրթության պատկանող հայերը ընդհարում են ասիական, մահմեդական քաղաքակրթության հետ, մենք այդ սահմանին ենք։ Այս պատերազմը, այս հակամարտությունը միայն մեկ և միակ լուծում ունի՝ լինել ուժեղ։ Ոչ մի թուղթ, ոչ մի միջազգային երաշխիք, ոչ մի բան քեզ երբեք չի օգնի, եթե դու ուժեղ չես, ուժեղ լինել և հակառակորդին պահել զինված հեռավորության վրա։ Փորձագետի խոսքով, քանի մենք նոկդաունի մեջ ենք, թշնամին ձգտելու է օգտվել այդ վիճակից։ Պատերազմից խուսափելը հաճախ բերում է ծանր պատերազմի, իրավիճակի փոփոխության մենք կարող ենք հասնել միայն ուժով։